Հարգելի գործընկերներ, քննարկում ենք անկանխիկ գործառնությունների մասին մայր օրենքը եւ հարակից օրենքներում փոփոխությունները։ Ես ուզեի այստեղ դալիճում քննարկման ընդհանուր մտնոլորտը այնպեսին էր, որ կարծես միայն բացական հետևանքներ ունի այս նախագիծը, բայց նախագիծը ունի էապես դրական արդյունք հասարակության եւ հանրության համար եւ վերջնարդյունքում բնականաբար հանրությունը շահող է լինելու շատ պարզ պատճառով։ Այս նախագիծը նախատեսում է ըստ էության կանխիկ գործառնություններից անցում կանտարել անկանխիկի։ Իսկ կանխիկը դա ուղիղ ստվերի հետ հոմանիշ է, իսկ անկանխիկը հակառակը թափանցիկության հոմանիշն է, հետևաբար այս նախաձեռնության արդյունքում բնականաբար հավաքվելու են ավելի շատ հարկեր, իսկ այդ հարկերը օգտագործվելու են Իշա Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Օրինակ, այո, որևէ գյուղում հնարավոր է որևէ անձի համար ենթադրենք սկզբնական շրջանում, քանի դեռ ինքը քարտային վճարման ենթադրենք չի տիրապետում, 1-2 անգամ ինչ որ խնդիր լինի վճարելու, պետք է սովորի, բայց այդ կատարած գործարքի արդյունքում վճարվող հարկից այդ գյուղում կկառուցվի դպրոց, մանկապարտեզ, այգի, ճանապարհ, մայթ եւ վերջնարդյունքում այդ բնակիչը շատ ավելի շատ օգուտներ է ստանալու, քան այն փոքրիկ ջանքը, որը նա կարող է գործադրել սկզբնական հատվածում։ Այսինքն ես ինչի եմ ասում սկզբնական, որովհետեւ անկանխիկ վճարման դժվարությունը դա ընդհանրապես առաջին 1-2 անգամ է, դրանից հետո բոլորը ըստ բոլորի համար որևէ խնդիր չի առաջանում։ Հիմա այստեղ կարող է հարց առաջանալ, բայց այդ ինչպես անենք, որ եթե վճարման հնարավորություն չկա։ Վճարման հնարավորություն այս օրենքը նախատեսում է։ Բոլոր առևտրային օբյեկտները բացառությամբ կրպակների ունեն նոր սերնդի ՀԴՄ-ներ, իսկ նոր սերնդի ՀԴՄ-ներով հնարավորություն է առաջանում կատարել անկանխիկ վճարումներ։ Հետևաբար այդ խնդրից այդ նույնպես ազատվում են քաղաքացիները։ Մենք այստեղ խոսեցինք տոկոսադրույքների մասին։ Այո, երբ որ մենք հիմա քարտային օրինակ վճարումներ են կատարում, դրա դիմաց գանձվում են որոշակի տոկոսադրույքներ, բայց այդ տոկոսադրույքները նաև շատ տարբեր են։ Նույն հայկական, այսպես ասած, մեր ազգային քարտերով դրանք մի քանի անգամ, ընդհանուր մինչև 10 անգամ կարող են ավելի ցածր գիննալ, քան որոշ, ուրեմն, այսպես կոչված թանկ քարտերի պարագայում, այսինքն այստեղ էլ քաղաքացու ընտրությունն է, եւ ուզում եմ նշել, որ կա կարծիք եւ սա թյուր կարծիք է, թե իբր կանխիկը էժան է կամ ձրի է, իսկ անկանխիկը թանկ։ Ես մեկ հասարակ օրինակ բերեմ 2022 թվականի պետական բյուջեին, որը քննարկելու ենք վաղը, կարծես թե օրինակ 2.5 միլիարդ դրամ պետությունը ծախս պետք է անի կանխիկը հաշվող սարքեր գնելու համար։ Այդ 2.5 միլիարդ դրամը վճարելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եվ այդպես շարունակ։ Այսինքն պետությունը այդ կանխիկի հետ կապված բազմաթիվ միլիարդավոր դրամների ծախսեր է կատարում, բայց դա ըստ էության միայն առաջին հայացքից դա քաղաքացիների վրա դրված չէ, բայց չէ՞ որ այդ գումարն էստեղ էլ կարող է այդ գումարները ասել ամեն ինչ 0% է, բայց վեր այդ միլիարդավոր դրամները օրինակ պետությունը վերցնի դա վրա։ Ուզում եմ նշել, որ կանխիկը նույնպես թանկ է, ավելին ասեմ, կանխիկը տարբեր գնահատականներով ունիսկ ավելի թանկ է գնահատվում, եւ մեծ ծավալների ավելացման պարագայում, ինչը այս օրենքի նախագիծը ենթադրում է, նաեւ բնականաբար բանկային միջնորդավճարների տոկոսներն են իջնելու ակնհայտորեն, մենք հետևելու ենք այդ գործընթացին։ Ես իմ հարցադրումը հենց դրա մասին էր, որ մենք նաև հրապարակային խոստում կորզենք, եւ ըստ էության ես ինքս խոստանում եմ, որ պրոցեսին հետևելու եմ եւ հաշվետվությամբ եմ հանդես գալու բանկային տոկոսադրույքների փոփոխության հետ կապված, որովհետեւ եթե մենք ճիշտ ես մի մեծ, այսպես ասած, ինդուստրիա որոշակիորեն տանում ենք դեպի անկանխիկ, հա, այսինքն մեծ դրամական շարժեր, գործառնություններ, դրամաշրջանառություն տանում ենք դեպի անկանխիկ, դա ենթադրում է նաև այդ համակարգերի շահութաբերության ավելացում, իսկ այդ շահութաբերության ավելացումը պետք է ենթադրի նաև, որ բանկային միջնորդավճարները ի հաշիվ հաստատուն ծախսերի մասնաբաժնի փոքրացման պետք է ժամանակի ընթացքում իջնեն։ Իրենց ուրեմն մասնաբաժինը իջնի, եւ հետեւաբար դա պետք է բերի նրան, որ ընդհանուր միջնորդավճարների ծավալները իջնի։ Ես նաեւ իհարկե մի քանի խոսք կասեմ կապված մի քանի կետերի հետ կապված, ես նաև այլ բնականաբար վերջում էլ ելույթ կունենամ, շատ
կարճ գրավատների հետ կապված, այո, կարծում ենք, որ 20,000 դրամը ցածր շեմ է, եւ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում ես ինքս քննարկումներ կունենամ կենտրոնական բանկի հետ, եթե կան այլ պատգամավորներ, որոնք կմիանան ինձ, շեմը բարձրացնելու առաջարկ կունենանք, բայց այստեղ պետք է հասկանալ, որ կենտրոնական բանկը, բանկի ասացների մեջ լիքը ճշմարտություններ կան, եւ ըստ էության թափանցիկությունը պետք է վերաբերվի բոլորին, եւ բացառություններ այստեղ չպետք է լինեն, հաշվի առնելով մեր իրականությունը, իհարկե որոշակի, այսպես ասած, հնարավորություններ իհարկե կթողենք, այսքան է երևի։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։